44 օրյա պատերազմի ընթացքում ռազմական գործողություններում ներգրավված ՊԲ զորամասի հրետանային դիվիզիոնի պատասխանատու սպան կալանավորվել է։ ՀՀ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում քննվող քրեական գործի շրջանակներում իրականացված մեծածավալ քնչական եւ այլ դատավարական գործողությունների արդյունքում ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ այն մասին, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հայտարարված ռազմական դրության ժամանակ անձնական շահագրգռվածությունից ելնելով սեփական կյանքը փրկելու նպատակով ՊԲ զորամասի հրետանային դիվիզիոնի պատասխանատու սպա մայորը դրսևորել է իշխանության անգործություն, որն առաջացրել է ծանր հետևանքներ։ Ինչպես տեղեկացրեցին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից, 2021 թվականի օգոստոսի 25-ին վերջինիս մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 375-րդ հոդվածի 4-րդ մասով, վարույթն իրականացնող մարմինը միջնորդություն է ներկայացրել դատարան նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ, որն օգոստոսի 28-ին բավարարվել է։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Փայլակը Ռուսիան իր Facebook-յան էջում գրում է. «Սիրելի հայրենակիցներ, հարգելի օրենսդիր և գործադիր մարմիններ, այլևս չպետք է հանդուրժել ազգային ժողովում խրամատավորված դարանակալ թշնամուն, ովքեր ամեն րոպե կարող են վտանգել մեր ժողովրդի լեգիտիմ իշխանությանը»։ Ղարաբաղի դաշնակցական բանդային քոչի կողմից հարյուրապետ նշանակված Սերյան Օհանյանը դավաճանությունից է խոսում, երբ ինքը դավաճանների ցուցակի առաջին տասնյակում է։ Փաստերով, Սերյանը ծնվել և մեծացել է Շուշիում, որի բնակչության 85%-ը ադրբեջանցիներ են, սովորել և ավարտել է Բաքվի զինվորական ուսումնարանը, ծառայել է 366 զորամասում։ Կարծում եմ այնտեղ էր ծառայում նաև Մոսին։ 1991 թվական ապրիլ-օգոստոս ամիսներին ադրբեջանի ՆԳՆ միլիցիայի հատուկ նշանակության ջոկատների և Կիրովաբադում տեղակայված 4-րդ բանակի 23-րդ դիվիզիայի ստորաբաժանումների հետ համատեղ հատկապես 366 գնդի մասնակցությամբ նրանք նախաձեռնեցին Արցախի հայկական բնակավայրերի բնակչության տեղահանման լայնամասշտաբ ռազմավոստիկանական կոլցո օղակգործողությունը։ Բոլորս լսեցինք, թե Սերյանը ինչպես ստեց իր դղյակի մասին, թե իբր ինքը այնտեղ վարձով է ապրում։ Հիմա հարց. Սերյան Օհանյան և Մոսի, դուք 366 գնդի կողմից մասնակցել եք հայկական գյուղերի բնակչության տեղահանմանը և կոտորածին, հայրենիքի դավաճան եք թե ոչ, առայժմ այսքանը, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Այսօր է ես ցանկանում կապել, այսօր էլ տեսնում եք ինչա կատարվում, խնդրեմ ես ընթացքում ինչը զանգել, որովհետև դա երկրին խանգարում է, ուրեմն այսօր էլ ազգային ժողովում, սրանք տեսեք ինչ են անում։ Հա, հիմա գյուղապետ առավոտից գիշեր նստած գյուղապետանում շուրջ թղթերա վերաձևակերպում, վերադասավորում, երևի հասկացել է, որ հետևից էկողներ լինելու են ուսում, փորձում է տակտիկակեր մաքրել, բայց այնպես է, որ ֆիքսած բաներ կան, որ ինքը եթե մաքրի մի հատ էլ դրա համար դատաստանի կարժանանա, դրանք ինչ-որ իրանց մելքի պատկերացումները օրենքների մասին ու իրենց ավարտած ինստիտուտները չեն կարող ապահովել նրանց էլ ինձանից կամ մեզանից, մեզ բոլորիցս։ Տատին անձամբ, տատի ջան, ուրեմն քեզ ասեմ, դու կոնկրետ եթե հետ կապված մոտ 2000 մարդ քեզ զորավիկա լինում, զորավիկա եղել եթերից հետո, ու ասել է տատիկին փոխանցել, ցանկացած պահի, եթե հանկարծ քեզ հետ չի կարող կապվի, թող մեզ հետ կապվի, 2000 մարդ քո կողքը քո թիկունքին կանգնածա։ Այնպես որ ոչ մի բանից ոչ վախեցի, ոչ էլ բան, ու ընդհանրապես ես երկրում ոչ մեկ ոչ մեկից ոչ չպիտի վախենա, ճիշտ է, բարդ է, բայց ուրախ եմ, տենց է, ուրեմն ասենք արդյոք, ուրեմն շարված է հանդիպել, բայց ինչ է ստացվում, որ ազգային ժողովում շատ լավ իմանալով, որ մուրճի քաղաքականությունը, ինչ անենք եկել է, հա, թող գա այստեղ, եթե կարա թող գա այստեղ, եթե չէ մի քիչ հետո հեսա այս հարցը լուծենք, կմոտենանք դրա, բայց լավ կանի որ գա։ Ինչի համար եմ ասում, կամոն ուրեմն չգիտեմ, հեն տեսանյութի մեջ տեսած կլինեք, հեն մարդն է, ով որ ես շիֆերը փորձում էի հանել, կամոն կողքի հարևաններ եկավ ու ինքն էլ բորբոքված այստեղ հասած հարձակվեց գյուղապետի վրա, ուրեմն այս մարդու կնոջը վարչական վարույթ է ընդունված, ես այսօր մտադրեի մարզպետարանը գնել, որ տատիկի վիճակը սենց տենում եմ, ստիպված որ սպասել ոստիկանությանը, ուրեմն վարչական վարույթ ու սուտ մատնությամբ,
սուտ մատնությամբ, ու այդ թղթերը կան։ Այնպես որ այս ամեն ինչի համար կամ գյուղապետը ունի մենակ մի բան, իր մեղքը, իր սպասելի հարցերը դատարանում, կարա մի փոքր թեթևացնի, եթե չոքի գյուղամեջում ու բոլորի ոտքերը պաչելով, ասի խնդրում եմ ինձ հազար անգամ ներեք, այս ամեն ինչի արդյունքում մի փոքր կարող մեղմանա, բայց արդեն վերջ, ինքը այս ընդհանուր առմամբ միևնույն է պատասխանատվություն պիտի գրի։ Ուրեմն Կամոյի կնոջ վրա կինը Ռուսաստանում է, այս մարդը, որ բողոքել էր, ասում էր առումփա կա, այդ շիֆերը դրած է, գնացել էր այս գյուղապետը կեղծ թղթերով, դիմել էր այնտեղ մարզպետը, ասել էր, իմ բարեկամի տարածքը չի, էդի Ելենայի տարածքն է, ով որ հիմա Ռուսաստանում է, ու ոչ մի կերպ, ու այս մարդու վրա վարչակավարիք է բանալած, սա սուտ մատնություն է, պաշտոնական դիրքի չարաշահմամբ, խոսքով, կայֆ, կայֆ գործ։ Ես անդադ ուզում եմ ասեմ այլ գյուղերի, ինձ հետ կապվում են, Գեղանիստից էլ, հաջորդ անգամը Գեղանիստ եմ մտնելու, Ազատաշենից էլ, դե Արբատի մասին չխոսենք, դա առանձին կինը է, մի քիչ ենկոմ որն էր մի հատ էլ կա, Հայանիստը, կապվել են ինձ հետ, ես անպայման այցելելու եմ, բայց ստեղ մինչև տատին 100%-ով ապահոված աղայավարի ոտը-ոտին կցած նստած չլինի դրան դեմը, հաջորդ դուր չեմ հասնելու, ընդ որում այդ ամեն ինչը լինելու է իր գերպանից։ Մի խոսքով, այս սրան շատ լավ իմանալով, որ մուրճի քաղաքականությունը գործելու է, իր գործը անելու է, իրենք ընդամենը ազգային ժողովում այդ ամեն ինչը անելով ընդամենը փորձում են ժամանակ ձգել, որպեսզի հասնեն ինչ-որ թղթեր, մղթեր, դասավորեն, դե սա իրանք են, չէ, համակարգերում, իրար կարող սանիկ, ընգեր, բարեկամ, մի խոսքով, հազար բան, որպեսի կարողանան այդ ամեն ինչը ցկագամփոցանեն, կամ հնարավորինս մեղմ պատիժ կրեն, կամ ընդհանրապես չկրեն, բայց այլ չգիտեմ, որ բացառումը դա տեղի ունենա, որովհետև այդ թղթերը, նորացած թղթերը դժվար չի ստուգելու ենթարկել, ու գյուղացիները արթնացել են ու հասկանում են, որ իրենք պահանջատեր են, իրենք ստրուկ չեն, ու իրենք կարող են միայն իրենց գյուղում եղանակ փոխել, ու այդ եղանակը կփոխեն, ու փարկասու ամենատարբեր գյուղերից արդեն ազդակներ կան, ուղղակի իսկապես այդ վախի մթնոլորտը, ստրկական մթնոլորտը տասնամյակների ընթացքում այնքան անստեղ մարդկանց մեջ, և բացի դա, այստեղ մի բան էլ կա կարևոր, այս տարածքներում շատ են սովետական միության շրջանում ապրել ադրբեջանցիներ, իրենց գնալուց հետո այս տարածքները հիմնականում վերաբնակեցրել են մեր փաստականներով, Բաքվից, Սումգայիտից և այլն, այս մարդիկ այն վախը սրտներին, որ